Շողակաթի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Բրազիլահայ լուսանկարիչ Նորայ Շահինյանի Երևանյան ցուցադրության, իրանական մանրանկարչության, Էդման Այվազյանի կտավների, Զանգակ գրատան 4-ամյակի եւ նոր գրքի մասին է, որ պատմելու ենք մեր այսօրվա թողարկման ընթացքում։ Բրազիլահայ լուսանկարիչ Նորայ Շահինյանը 2012 թվականին Սան Պաուլոյից ուղևորվում է Ուրֆա, ընտանիքի պատմության հետքերով։ Շուրջ 4 տարի հազարավոր կիլոմետրեր անցնելով լուսանկարում է Անատոլիայի տարբեր քաղաքներ ու գյուղեր, եկեղեցներ ու մարդկանց, ամենուր փորձելով հայկական հետք գտնել։ Մարտի 9-ին նփակում Նորայ Շահինյանի Երևանյան ցուցահանդեսի բացումն էր։ Ուրֆայի կենտրոնում գտնվող երկհարկանի այս հյուրանոցը Նորայ Շահինյանի պապական տունն է։ Ժամանակին Գևորգ և Եղիսաբեթ Տեր-Պետրոսյաններն իրենց 8 սավակների հետ այստեղ են ապրել։ Երբ սկսվել են հայկական ջարդերը, եղբայրները որոշել են իրենց գտնվելու մասին տեղեկություններ թողնել տան ձախակողմյան պատին։ Միայն ընտանիքի անդամները գիտեին այդ մասին։ Ահա այս արցանագրությունը գտնելու համար էլ Նորայ Շահինյանը հասել է Ուրֆա, վարձել է հյուրանոցի այն սենյակը, որտեղ պետք է լիներ հայերեն արցանագրությունը։ Ես առաջինը եղա ընտանիքին, որ կարողացա վերադառնալ Ուրֆա ու մեսաժը կդա։ Այդ մեսաժը որ կդա, առաջին բանը որըի ցերկս վրան դրի եւ ամբողջ ծավը փորձեցի մի ձևով պատասցնել ու վերջացնել, ոնց որ ընտանիքը ազատվեցավ, շարունակվեցավ, մեծավ եւ վերադարձավ։ Նորայ Շահինյանի դատարկության հզորությունը ցուցահանդեսը նախ ներկայացվել է ապրիլի 24-ին Ստամբուլում, հետո Տիգրանակերտում։ Երևանյան ցուցադրությունը երրորդն է։ Հեղինակը Անատոլիայում արված լուսանկարները 3 բաժնով է ներկայացրել։ Մեկը ճիրագործված ծրագիրն է, այն վայրերը, որտեղ նշмарվում է հայկական հետքը, մարդիկ, որոնք վկայում են իրենց ինքնության մասին։ Մյուսը դատարկության հզորություն շարքն է։ Լուսանկարիչը կիսավեր եկեղեցիներն ու պատմամշակութային երբեմնի շինություններն է ֆիքսել։ Իսկ երրորդը Նորայ Շահինյանն արել է մեծ պապի ռոլեֆլեքսով։ Լուսանկարչության առաջին դասերը հենց նրանից է ստացել։ Մինչև Բրազիլիայում հաստատվել է 30 տարի Ավետի Շահինյանի լուսանկարչատունը գործել է Հալեպում։ Ինքը արդեն տարիքը առած էր, հասավ ես չեմ կարող վերադառնալ մարաշ, բայց անպայման թումբի դերտաս։ Ցևով մը քնա, թուրքերու հետ հարաբերություն կդիր ու նգարե։ Իր թորը աչկերով ինքը վերադարձավ մարաշ, ասանք ու որը ավելի հանգիստ կլինի, որ ճիշտ պատմությունը հիմա կպատմվի։ Նորայ Շահինյանը պատմական հայրենիքում արած լուսանկարներն ամփոփել է եռալեզու գրքում, հավերժացնելու համար նախնիների պատմությունն ու վերականգնելու սերունդների միջև խզված կապը։ Լուսինե Բալյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Մարտի 11-ից Հայաստանի ազգային պատկերասրահի այցելուները շուրջ 1 ամիս հնարավորություն ունեն ծանոթանալու իրանական ժամանակակից արվեստին։ Իրանական մանրանկարչություն խորագրով ցուցահանդեսը ազգային պատկերասրահը եւ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը նախաձեռնել են Հայաստանի Հանրապետությունում Իրանի դեսպանության մշակույթի կենտրոնի եւ Թեհրանի ժամանակակից արվեստների թանգարանի հետ համատեղ։ Ներկայացված են իրանական մանրանկարչության լավագույն նմուշները։ Ազգային պատկերասրահի ցուցասրահում զգացմունքների, հույզերի եւ գույների խտացումը ամբողջացված թվով 54 շրջանակներում։ Փերիներ, հավքեր, վարդեր եւ իրանական գրականության ու պոեզիայի էջերից կերպարվեց ներթափանցած խորհրդանիշեր։ Պահպանելով 16-ից 17-րդ դարերի իրանական արվեստի ազգային առանձնահատկությունները եւ հավատարիմ մնալով հայտնի Թավրիզի, Շիրազի դպրոցների լավագույն ավանդույթներին, երիտասարդ 25 նկարիչներ փորձել են դասական եւ ժամանակակից ոճերի համադրությամբ նոր շունչ հաղորդել իրանական հայտնի խորհրդանիշերին։ Հոնարե նեգարգարի Իրան եւ Փիշինե հազար ցալե դարը։ Մենք փորձել ենք ներկայացնել ժամանակակից մանրանկարչությունն իր ամբողջ բազմազանությամբ։ Երևի նկատում եք, որ հեղինակները չեն մոռացել իրանական ավանդույթները եւ կան խորհրդանիշեր, որոնք շատ մեծ խորհուրդ ունեն։ Օրինակ, այս մեկը հիմնականում օգտագործվում է գորգերի նախշազարդման համար։ Մանրանկարների մի մասն էլ աշիր է կոչվում, որտեղ կարող եք տեսնել կենթանիներ, վիշապներ, օձեր, մեր աշխատանքներից հավքն ու ծաղիկներն էլ խորհրդանշում են Աստծու հետ մարդու երկխոսությունը։ Իրանի հռչակավոր մանրանկարչությունն իր ամբողջ բազմազանությամբ եւ գունագեղությամբ ներկայացված է ազգային պատկերասրահի ցուցասրահում։ Վերջին 1 տարվա ընթացքում սա իրանական արվեստի երկրորդ խոշոր ցուցահանդեսն է, որ բացվում է Երևանում։
Հայ-իրանական հարաբերությունների վերընթաց զարգացումները ազգային պատկերասրահի տնօրենին հիմք են տալիս խոսել մշակութային համագործակցության որակական նոր փուլի մասին։ Ցուցահանդեսից մեկ օր առաջ Հայաստանի ազգային պատկերասրահի և Թեհրանի ժամանակակից արվեստների թանգարանի միջև ստորագրվել է փոխմբռնման հուշագիր, որը նպատակ ունի շարունակել և խորացնել առկա գործակցությունը։ Սա առաջի ծրագիրը չէ իրանական կողմի, բայց առաջի ցուցահանդեսն է ժամանակակից արվեստի թանգարանի։ Այս այցի ընթացքում մենք արդեն պայմանավորվել ենք հայ նկարիչների ցուցահանդես կազմակերպել Իրանում 1-2 հատ, և մենք իհարկե ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ հարուստ հավաքածուից, որը ունի թանգարանը, ինչ-որ մի բան էլ բերենք Հայաստան ցուցադրենք։ Հայ նկարիչների գործերին ծանոթանալու նպատակով առաջիկայում Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը նախատեսում է ստեղծել բազմալեզու կայքեջ, որում զտեղված կլինեն հայ նկարիչների աշխատանքները և նրանց մասին պատմող հոդվածներ։ Իրանի ժողովուրդը ևս հնարավորություն կունենա ծանոթանալու հարևան երկրի կերպարվեստին։ Ազգային պատկերասրահում այս ցուցահանդեսը կգործի մինչև ապրիլի 11-ը։ Մարի Խաչատյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։ Մեկ այլ ցուցահանդեսը օրերս Սարգիս Մուրադյան պատկերասրահում է բացվել։ Ներկայացված են նկարիչ Էդման Այվազյանի Արևելյան ու հայկական մշակույթն ու բնաշխարհն արտացոլող կտավները։ Հանդիպում ընկերոջս Սարգիս Մուրադյանի հետ այս խորագիրն է կրում նկարչի երրորդ ցուցահանդեսը հայրենիքում։ Էդման Այվազյանի մանկությունն անցել է Իրանում, Արևելյան մշակույթի գրկում, իսկ մասնագիտական կրթություն նկարիչը ստացել է Հռոմում, ապա Լոնդոնում, ուր և ապրում և ստեղծագործում է մինչ օրս։ Այսպիսով Այվազյանի արվեստում համադրվել են հայկական, արևելյան ու եվրոպական ավանդույթները։ Շուրջ 30 տարի առաջ Էդման Այվազյանն ընկերոջ Սարգիս Մուրադյանի հետ շրջել է Հայաստանի տարբեր բնակավայրերով և յուրաքանչյուրը հայրենի բնության իրընկալումն է կտավի վերածել։ Էդման Այվազյանի այդ բնապատկերներից շատերն այսօրերին կարելի է տեսնել Սարգիս Մուրադյան պատկերասրահում։ Առաջին ցուցասրահում ներկայացված են Հայաստանի բնապատկերները, իսկ երկրորդում իրանական մոտիվներով կտավները։ Ինձ համար նկարչություն և նկարի միտքը արդեն այս տարիքից փոխվել է։ Մտածում եմ նկարչությունը լուր տալու կամ ոնց ասած պատկերը դնելու մեջտեղ չի, ամբողջ զգացական աշխարհի ոնց ասած բացատրել է մի արվեստագետի համար։ Էդման Այվազյանը 37 տարվա մեր ընտանիքի բարեկամն է, և քանի որ ինքը շատ զգացմունքային և ջերմ մարդ է, կարծես իր ընկերոջ հետ որոշեց այդպես հանդիպի, դրա համար ցուցահանդեսը կոչվում է հանդիպում ընկերոջս հետ։ Նկարչի գեղարվեստական հետաքրքրությունների շրջանակը բավական լայն է՝ գեղանկարչություն, գրաֆիկա, ճարտարապետություն, դիզայն։ Էդման Այվազյանը ձևավորել է մի շարք հայկական եկեղեցիների ինտերիերներ, հասարակական ու հոգևոր կառույցներ Եվրոպայում, մերձավոր Արևելքում, Իրանում։ Անդրադարձել է Սասունցի Դավիթ էպոսին, նկարազարդել է Թումանյանի երկերը, ստեղծել դիմանկարներ ու ծաղրանկարներ։ Այվազյանի բնապատկերների ցուցահանդեսը Սարգիս Մուրադյան պատկերասրահում կգործի մինչև մարտի 26-ը, մուտքն ազատ է։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։ Հաջորդիվ նոր գրքերը ներկայացնող մեր մշտական էջն է։ Զանգակ գրատան նորերս ներկայացվել է Ռեյ Բրեդբերիի «Ֆարենհայթ 451» աստիճան գրքի հայերեն թարգմանությունը։ Գրքի շնորհանդեսով նշանավորվել է գրատան չորսամյակը։ Ֆարենհայթի 451 աստիճանում թուղթն ընդունակ է ինքնաբռնկվել։ Զանգակ հրատարակչությունը լույս է ընծայել Ռեյ Բրեդբերիի հանրահայտ վեպը։ Գրքի շնորհանդեսը մարտի 12-ին էր, այդ օրը զանգակ գրատունը տոնում էր հիմնադրման չորսամյակը։ Բնագրից հայերեն է թարգմանել Լուսինե Հարոյանը, նոր գիրքը ներկայանում է նոր դիզայնով։ Գուցե մի պահ կարող է թվալ, որ այսինքն 40-50 տարի առաջ գրված գիրքը այսօր տեխնոլոգիայի զարգացման փուլերը անցնելուց հետո մի քիչ հնարավոր է հնացած լինի, բայց նման մտավախություն բացարձակ չկա և կարդալով դա կարող եք համոզվել, քանի որ Բրեդբերին ոչ թե կոնկրետ ինչ-որ մի տեխնոլոգիայի մասին է խոսում, այլ բանաձևն է տալիս։ 50-ական թվականներին Բրեդբերին նկարագրել է ապագան Միացյալ Նահանգներում վեպի հերոսը Հրշեջը, բայց նոր ժամանակներում հրշեջներն իրենք են հանդես գալիս իբրև հրկիզողներ։ Նրանք գտնում ու այրում են գրքերը և այն տները, որտեղ փորձել են գիրք թաքցնել։ Նոր հասարակությունում գրքերն աստիճանաբար կրճատվում են, հետո ամբողջությամբ դուրս մղվում մարդու կյանքից, մարդկանց հրամցվում է
ամեն ինչի ավտոմատացված տարբերակը, իսկ հոգևոր սնունդը շուրջօրյա հեռուստասերիալներն են։ Գրքերի բացակայության պայմաններում ստեղծվում է ենթարկվող և կառավարվող մարդկանց հանրություն, որտեղ անհատը տեղ չունի, զրկվելով գրքերի գիտելիքից, մարդիկ պետք է միանման լինեին և երջանիկ։ Այստեղ ֆանտաստիկան սոցիալական է, որովհետև հեղինակը համաձայն չի որոշ երևույթների հետ այն հասարակարգի, որում ապրում է, և զարգացման բացասական միտումների հիման վրա այդ հասարակարգի կամ հասարակության կառուցել է այս վեպը, և այդ առումով իմ փորձառությունը այն էր, որ Bradbury-ին քաղաքական վերլուծաբանի ջանք է դրել։ Թարգմանիչ Լուսինե Հարոյանի համար Bradbury-ի շատ բաներով մարգարեական վեպը փորձություն էր և փորձառություն, գիտական ֆանտաստիկայի ժանրում առաջին անգամ է աշխատել, բացի դրանից մինչ այս թարգմանել էր միայն բրիտանական գրականություն, ուելսական, շոտլանդական, իռլանդական պոեզիա և արձակ։ Մեր օրերում ոչ միայն գիրքը ներկայացնելն է կարևոր, այլև արձարծվող թեմաները քննարկելն ու լուսաբանելը, զանգակում հյուրերը, ընթերցողները, հեղինակներն ու հրատարակիչները ներկայացնում և մեկնաբանում էին գրքի մասին իրենց կարծիքներն ու հետեսակետները։ Հատուկ հյուրեր թարգմանիչ Արամ Օհանյանը նա պատմեց Ռեյ Բրեդբրիի հետ Վիլյամ Սարոյանի և իր նամակագրությունների մասին։ Bradbury-ին Սարոյանին նվիրված պատմվածք ունի, նաև քաջատանոթ է եղել նրա արձակին և որոշակիորեն ազդված է եղել նրանից։ Քննարկումները գրավոր մշակույթի, Bradbury-ի ապրած և մեր իրականության շուրջ շարունակվեցին զանգակ գրատան 4-ամյակի հյուրասիրության ընթացքում։ 4 տարի առաջ զանգակ հրատարակչությունում որոշվեց բացել սեփական գրախանութ, որտեղ պետք է լինեին միայն հայալեզու գրքեր։ Քանի որ ունենք այս տարածքային հնարավորությունը, 4 տարի առաջ որոշեցինք տարածքը լցնել գրքերով, ստեղծել այս միջավայրը, և այսօր ինքը այնքան համահունչ է այս կառույցին, որ թվում է, թե գրախանութը շատ վաղուց է այստեղ եղել, և չենք էլ հիշում, թե երբ որ գրախանութը չկար, ապա ինչ տեսք ուներ այս տարածքը։ Գիրքը փրկելու ֆարենհայթյան գաղափարը տարեդարձի տոնի շրջանոքներում օգտագործելով զանգակում հետաքրքիր ակցիա էին մտածել։ Ակցիան կոչվում էր «Փրկիր գիրք»։ Շնորհանդեսին նախորդող օրերին հրատարակչության 10 գրքեր դրվել էին վիրտուալ քվեարկության։ Ամենաշատ մեկնաբանություններ ստացած գիրքը հնարավոր էր ձեռք բերել 30%, երկրորդ և երրորդ տեղի գրքերը 20 և 10% ձեղչերով։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Մարտի 8-ին Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնակայանում բացվել է «Կանանց դերը կայուն զարգացման բնագավառում» խորագրով ցուցահանդեսը։ Մեր երկիրն այնտեղ ներկայացրել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Արև Պետրոսյանը, «Հայացք անցյալից» խորագիրը գրող ստեղծագործությունների շարքով։ Տեղական ու միջազգային դերահոսի մյուս լուրերը կներկայացնենք մեկ տեսաշարով։ Մարտի 10-ին Մոսկվայում Ռուսաստանի Պատմության Պետական Թանգարանում բացվել է «Հայաստան լինելության լեգենդներ» խորագրով քաղաքակրթական ցուցահանդեսը։ Ներկայացված է Հայաստանի Պատմության Թանգարանի Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Թանգարանների և Մեսրոպ Մաշտոցի անվան Մատենադարանի ավելի քան 160 ցուցանմուշ։ Ցուցահանդեսի բացմանը ներկա են եղել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանն ու Ռուսաստանի Դաշնության Մշակույթի նախարար Վլադիմիր Մեդինսկին։ Բացման արարողության ընթացքում ցուցահանդեսի կազմակերպմանը գործուն մասնակցություն ունենալու և հայ-ռուսական մշակութային կապերի զարգացմանը նպաստելու համար Ռուսաստանի Պատմության Պետական Թանգարանի տնօրեն Ալեքսեյ Լևիկինը պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Ցուցադրությունը կշարունակվի մինչև հունիսի 13-ը։ Կենտավր հիպոթերապիայի կենտրոնը մասշտաբային դրամահավաք է սկսել Ինդեգոգո կայքում։ Հավաքված հասույթով մարզերում բնակվող սոցիալապես անապահով ընտանիքների 60 հաշմանդամ երեխա հնարավորություն կստանա ձիերով և շներով թերապիայի 3-ամսյա բուժում ստանալ։ Նաև կապահովվի 52 թերապևտ կենդանիների, ձիերի, շների, կատուների, աղավնիների և կրիայի 3-ամսվա ծնունդը։ Նախաձեռնությանը միանալ ցանկացողները կարող են այցելել 3w.indegogo.com կայքը։ In Paris, այսպես է կոչվում այն մյուզիկլը, որի երաժշտության և խոսքերի հեղինակը Շարլ Ազնավուրն է։ Այժմ այն ներկայացվում է աշխարհի տարբեր երկրներում և մեծ հաջողություններ գրանցում։ In Paris-ը պատմությունը մի մեծ արվեստագետի մասին, որը սիրում էր աշխարհը, բայց անփոխադարձ սիրով։
մյուզիկլի հիմքում Օսկարի, Թոնիի եւ Պուլիցերյան մրցանակների դափնեկիր Ալֆրեդի Ուրիի գիրքն է։ Խորեոգրաֆը Թոնիի մրցանակակիր Քեթլին Մարշալն է։ ১৮৭৯ թվականի մարտի 14-ին է ծնվել մոլորակի խոշորագույն գիտնականներից մեկը՝ ֆիզիկայի տեսաբան Ալբերտ Էնշտեյնը։ Նրա բացահայտումներից ամենախոշորը հարաբերականության տեսությունն էր՝ ուսմունք տարածության, ժամանակի և տիեզերական ձգողականության հարաբերության մասին։ Էնշտեյնն ապացուցում է, որ ի տարբերություն երկրի վրա գտնվող մարմինների, լույսի արագությունը միշտ հաստատուն է 300,000 կիլոմետր վայրկյանում։ Այս բացահայտումը բեկում է մտցնում օբյեկտիվ իրականության մասին մինչ այդ մարդկության ունեցած պատկերացումներում և վիթխարի նվաճումների հասցնում տիեզերագիտությունը։ 1935 թվականի մարտի 15-ին է ծնվել կրկեսի մեծ դերասան Լեոնիդ Ենգիբարյանը։ Նրա ներկայացումներում մշտապես ներդաշնակ էին թախիցն ու ժպիտը, վշտալին ու ծիծաղելին։ Ենգիբարյանը հայտնի է նաև որպես արձակ բանաստեղծությունների հեղինակ, և ամենևին էլ պատահական չէ նրա կրկեսային համարներում զգալի քնարականությունը, հայացքի ու շարժման պոետիկան։ 1864 թվականի մարտի 18-ին է ծնվել նշանավոր հայ ճարտարապետ, հայկական ճարտարապետության գիտական ուսումնասիրության հիմնադիր Թորես Թորամանյանը։ Նա ապացուցեց, որ գոյություն է ունեցել հայկական ինքնուրույն ճարտարապետություն, որն ազդել է թե հարևան և թե հեռավոր ազգերի ճարտարապետական մտքի վրա։ Թորամանյանի ջանքերով են Զվարթնոցի ավերակները դուրս բերվել հողի դարավոր շերտերի տակից։ Այսօր Հայաստանում սահմանված է Թորոս Թորամանյանի անվան մրցանակ։ 1887 թվականի մարտի 29-ին է ծնվել հայ հռչակավոր արևելագետ, հասարակական գործիչ Հովսեփ Օրբելին։ Պետերբուրգի համալսարանում գիտնականը հնագիտություն, Հայաստանի պատմություն և հայկական արձանագրագիտություն է դասավանդել։ Հետագայում հիմնադրել և գլխավորել է Էրմիտաժի արևելքի բաժինը։ Հովսեփ Օրբելին նաև Լոնդոնի հնագիտական ընկերության պատվավոր անդամ էր, Թեհրանի համալսարանի պրոֆեսոր, Իրանի գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ։ Կաֆեսչյան արվեստի կենտրոնի արխիվ սրահում մարտի 18-ից բաց կլինի Ռոբերտ Էլիբեկյան արտացոլումներ ցուցադրությունը։ Դրա ինչպես նաև գալիք օրերին սպասվող մշակութային մյուս իրողությունների մասին կպատմենք հաջորդ շաբաթ։ Կհանդիպենք։